Որպես հրախուսում ու աշխատանքի գնահատական դասագրքի հեղինակային կոլեկտիվին Գագիկ Զարուկյանը տրամադրեց 3 միլիոն դրամ, սակայն անակնկալների շարքն այսքանով չէր սահմանափակվում։ Եվս 10 միլիոն դրամ տրամադրվեց Բուհի դասախոսական կազմի հրախուսելու նպատակով։ Բուհի կոլեկտիվը շատ կուռ ու միասնական է, եւ այդ մասին վկայում է նաեւ Բուհի կոլեկտիվին տրված եվրոպական որակի մրցանակը։ Ես ուզում եմ կոլեկտիվին շնորհակալություն հայտնել իրենց կատարած աշխատանքի համար։ Ես տեղյակ եմ արդեն կոլեկտիվը արժանացել է եվրոպական որակի մրցանակի, որը դա իրոք ողջունելի է, դա իրոք կա ձեր կատարած աշխատանքն է, միասնական աշխատանքը։ Դուք ինչքան միասնական լինեք, այնքան դուք ավելի հզոր եք, ավելի ուժեղ եք, միասնության հետ են հաշվի նստում։ Ես կտրամադրեմ 10 միլիոն դրամ, որ ասենք թե համաչափ պարոն Առաքելյանը այդ ուշադրությունը դարձնի, որ դուք զգաք, կա ուշադրություն, կա գնահատական, կա խոսք, ոչ թե մենք ասում անցնում ենք, այլ որպես խորհրդի նախագահ, որ ես գնահատում եմ ձեր աշխատանքը, ձեր վերաբերմունքը եւ հպարտանում եմ, որ կարողացել է արժանանալ եվրոպական որակի մրցանակին։ Շնորհակալություն, որ ամեն տարի, որ միշտ մեր ինստիտուտը առաջինը լինի, իմացեք, որ միշտ գնահատված կլինեք, միշտ ուշադրություն կա, այն որ ներդրում այս ինստիտուտում, իր գիտելիքները փոխանցում է մեր ուսանողներին, այդ բոլորը կգնահատվի ըստ արժանավույնի, ըստ մարդու կատարած գործի։ Ուրեմն 10 միլիոն դասախոսական կազմին, 3 միլիոն էլ գրքի համահեղինակներին, պարոն Առաքելյանն էլ ասենք թե համապատասխան լիարժեք այդ արգևատրումները կատարի։ Միշտ այս Բուհի պրոֆեսորը դասախոսական կազմի ուսանողների կողքին եմ լինելու, աջակցելու ու սատարելու եմ բոլոր հարցերում, ուշադիր եմ լինելու, քանի որ հայ սպորտի վաղը այստեղ է կերտվում, ամփոփում է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։